Իմ կյանքի անցյալում ես ապրում եմ մի հին տնում։ Արդեն անցել է շատ տարիներ, եւ բոլոր քաղաքացիներին հայտնի է, թե ինչ տգեղ էր այդ կատուն։ Տգեղ կատուն միշտ ճանաչվում էր, նա ուներ մի աչք եւ ականջ վիրավոր, եւ գիտեր նա, թե ինչ դաժան է կյանքը այս։ Երբ դու միայնակ ես եւ չսիրված բոլորի կողմից, վիրավոր պոչը եւ կոտրված ոտքը, մեծացավ այդ կատուն մի փոքրիկ անկյունում։ Բայց նա եղել է շատ հաճելի տեսքով, մի գեղեցիկ կատու։ Նրան ոչ ոք երբեք չէր դիպչել։ Խարեր եւ դատարակ շշեր էին նրա վրա նետում։ Սառը ջրով նրան ջրում էին, փորձելով քշել նրան այդ տարածքից, եւ թաթը նրա դրան տակ թողնելով ցավեցնում էին այդ փոքրիկ կատվին։ Նա չդիմանալով այդ ցավերին, լպստում էր իր վերքերը, եւ բոլորը զարմանում էին, թե ինչ քաջ այդ կատուն, բայց շարունակում էին չսիրել։ Եվ նույնիսկ երբ նրա վրա քարեր էին նետում, նա գնում եւ լիզում էր ոտքերը այդ մարդկանց, պահանջելով սեր եւ հոգատարություն։ Տեսնելով երեխաներ, նա վազում էր նրանց հետևից, երազում խնամքի եւ սիրո մասին, բայց ապարդյուն։ Նա չէր հասկանում, թե ինչու այս ամբողջ աշխարհում չկա այն մեկը, որ կսիրի նրան։ Ինչքան էլ որ նա տգեղ էր արտաքինից, նա մեկ է մաքուր եւ սիրալի էր իր ներքինում։ Մի անգամ կատվին վիրավորեցին շները, լսեցի ես այդ գոռոցը կատվի, գնացի եւ տեսա, որ կատուն պառկած էր գետնին, եւ տգեղ կատուն ահավոր վատ էր, համարյա կիսամեռ։ Փորձելով փախչել այդ ցավերից, նա կլորվել եւ պարկել էր մի քարի տակ։ Նա գիտեր, որ գալիս է վերջը այս դաժան կյանքի։ Ես տարամ նրան տուն։ Նա շնչակտուր էր լինում, եւ այդ պահին զգացի այն բոլոր ցավերը, ինձ զգում էր այդ կատուն։ Եվ մի պահ նա պատտվեց իմ կողմ եւ փորձում էր ինձ լիզեր։ Լացակումած ես գրկեցի նրան։ Եվ կատվի հայացքը թեքվեց իմ կողմ։ Նա մլավեց, համարյա կիսամեռ։ Եվ նույնիսկ այդ ցավերի մեջ նա խնդրում էր միայն սեր եւ հոգատարություն, երազելով, որ մի օր էլ նրան կսիրեն եւ կխնամեն։ Ես այդ պահին անսպասելի հասկացամ, որ ամենագեղեցիկ եւ սիրալի նա է, ով հենց այս պահին նայում է ինձ, վիրավոր, սովորական, փողոցային կատուն։ Առաջին անգամ կատուն զգաց ինչ-որ մեկի խնամքը եւ սերը, եւ ուրախ էր, որ հանդիպեց այն մեկին, ով նրան ոչ թե կվիրավորի, այլ կսիրի։ Կատուն սատկեց այն պահին, երբ ես տանը չէի։ Ես նստեցի աստիճանների վրա, կատվին գրկած երկար ժամանակ, մինչև մութն ընկավ, ես իմ հոգում զգում էի ահավոր ցավ եւ վախ, եւ ասում ինքս ինձ, ինչու ես նրան չհանդիպեցի ավելի շուտ։